Նոր որակի եւ նոր սարքավորումներով հագեցած աչքի առողջության ինստիտուտը լավ ձեռք բերում է առողջապահության ոլորտի համար, նկատել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, որը մասնակցում էր ինստիտուտի բացման արարողությանը։ Նախարարն իր ելույթում նշեց, որ այն նպաստելու է առողջապահական համակարգի որակի բարձրացմանը։ Տվակնաբուժության ոլորտում ես կարծում եմ մենք բավականին մեծ ձեռքբերումներ ունենք և պիտի շարունակենք նաև տարածաշրջանի և այլ երկրների հետ սերտ համագործակցությունը այս մասով։ Ինստիտուտի շնորհիվ Հայաստանում կավելանա գիտական և հետազոտական աշխատանքների քանակն ու որակը, իսկ մասնագետները գործակցելով միջազգային այլ փորձառու բժիշկների հետ կնպաստեն ոլորտի զարգացմանը, հավելեց նախարարը։ Աչքի առողջապահության ինստիտուտի բացման արարողությունից հետո Անահիտ Ավանեսյանը ինստիտուտի հիմնադիր ակնաբույժ Արտաշես Զելֆյանի ուղեկցությամբ շրջայց կատարեց կլինիկայում։ Ակնաբույժը, խոսելով ինստիտուտի հնարավորությունների մասին, ասաց, այն համալրված է նորագույն տեխնոլոգիաներով և համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Մենք ունենք ստեղ շատ տրեյն անցած, էքսպերիենս անցած բժիշկներ, մեր բժիշկները ռեգուլար անցնում են վերապատրաստումներ, շատերը ունեն բժշկական կրթություն, կոչումներ գիտական, և սարքավորումները իհարկե շատ մեծ դեր ունեն, և այս կլինիկայում, այս բժշկական հաստատությունում, ինստիտուտում մենք տեղադրել ենք իհարկե ամենաժամանակակից սարքավորումները, ինչպես դուք տեսնում եք, չկա տենց սարքավորում, նույնիսկ ես կարող եմ ասել, որ մենք ստեղ չունենանք։ Ժամանակակից սարքավորումներից բացի հաստատության առավելություններից մեկն էլ համաշխարհային հայտնի մասնագետների հետ գործակցությունն է լինելու, նշեց Զիլֆյանը։ Ես հպարտորեն կարող եմ ասել, որ մեր աչքի առողջության ինստիտուտը մասնավորապես չունի որևէ բաց, և այո, մենք լիովին ծածկում ենք ակնաբուժության ամբողջ շղթան։ Բացման արարողությանը հաջորդեց ԱՅՈ-ի 6-րդ ակնաբուժական միջազգային երկօրյա համաժողովը, որին մասնակցում են արտերկրից ժամանած արհեստավարժ մասնագետներ։ Համաժողովի ժամանակ տեսական գիտելիքներ ձեռք բերելուց բացի մասնագետները կունենան նաև գործնական պարապմունքներ, ուղիղ եթերով կհետևեն տարբեր վիրահատությունների, կծանոթանան դրանց նրբություններին։ Այսօր աչքի առողջության ինստիտուտը արդեն 3 օր է իրականացնում է վիրահատություններ։ Մենք արդեն իսկ 3 օր է անցկացնում ենք անվճար խորհրդատվություններ մեր Հայաստանի բնակչության համար, տրվել են հայտարարություններ, մեր հետազոտողները, պրոֆեսորները այցելել են տարբեր երկրներ, իրենք նույնիսկ շատերը Հայաստանի Հանրապետության բնակիչներ չեն, այցելել են Հայաստան և իրականացնում են անվճար հետազոտություններ և վիրահատություններ։ Լոնդոնից Հայաստան ժամանած վիրաբույժ Դավիթ Շահնազարյանն ուրախությամբ նշեց, որ ինստիտուտում առկա են բոլոր տեսակի նորագույն սարքավորումները, ինչ վերաբերում է համաժողովին, Շահնազարյանն ասաց. Սա հնարավորություն է բոլոր մասնագետներին և Հայաստանի և միջազգային հավաքվել միասին փորձի փոխանակման առումով ծանոթանալ վերջագույն հաջողություններին։ Նաև սա մի մթնոլորտ է, որտեղ մասնագետների միջև ձևավորվում են ընկերական և նաև պրոֆեսիոնալ կապեր, որը իհարկե ապագայում շատ օգնում է զարգացնելու բժշկության և աչքի վիրաբույժության մակարդակը։ Շվեյցարիայի ժամանած ակնաբույժ Ֆայնգոլդն էլ հայտնեց, որ համաժողովում կներկայացնի տարիքային հեռատեսությունը, պրեսբիոպիան և լինզաները թեմայով բանախոսությունը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։